նենք բաներ շատ կան եթե կուզեք որակեք ստոլ բաներ մարթը կիրառում է մարթու դեմ որի արդյունքում գալիս են խորը հիասթափություններ սակայն կա մի նենգություն դուք նորից կարող եք ասել ստորություն որ մարթը երբեք չի ուզում դրա հզդեցությունը կամ զգացողությունը ունենալ։ Դա խապված լինելու զգացողությունն է։ ডিসեփշն, աբման ռուսենով։ Ահա որ զգ, զգացողություն է։ Բայց Աստուք խոսքը բնորոշում է, որ դա մեղավոր մարդու ներքին էությանից է գալիս։ Երեմիա 17-րդ գլուխի 9-րդ համար սիրտը ամեն բանից ավելի խապփա օրիգիստ չարը խափեություն կյանքի տարբեր պարագաներում եւ մակարդակներում եւ կա մի խափեփա որ հրճակավոր է բայց վատահամբավ հրճակավոր գլուխ գործոց է ճակերտների մեջ հանճարեղ է նույնի ճակերտների մեջ եւ մեծ վարպետ է որ կոչվում է նաեւ սատան հայր ասիկա սատունը իրենից է ծնունդ առել եւ այդ սատունը նա ներգործում է մարդկանց մեջ ամեն քայլը փողի եւ այդ անznavorության անունը սատանն է անտեսանելի մեկը հոգերին աշխարհին պատկանող որ մարդկության գույության հենց սկզբից միջև այսօր Այդ ցենքը խափեություն գործացում է եւ հենց սկզբից էլ հաջողությամբ հասավ ներկայիս էլ հաջողությամբ ընթանում է։ Տեր դե Աստված երբոր հարցում տվեց Եվային Ծննդոց 3-րդ եվ գլուխ 13-ի համար. Ինչ է այս քու արածը՝ որտեվ աննազանդ էին գտնվել եւ պատվիրանը խախտել էին։ Եվայի պատասխանը. Օծը ինձ խափեց Եվ ես կերա։ Այդ խափացությունը շատ ծանր նստեց մարդկության վրա։ Մարդը ստացավ մégawatt բնություն, մահը եկավ եւ հավիտենական դատապարտություն։ Այդ անորենը դեռ շարունակում է խափել, հարյուրավոր սերունդների է խափել, այնպես որ այդ ոչ թե ներկա դարաշրջանի խափեությունն է, Հենց սկզբից խափել է եւ շاؤنակում է խափել։ Պետք է հարցում տալ ինչպե՞ս։ Եթե ինքը անտեսանելի է ինչպե՞ս է խափում։ Մարդու մտքի մեջ べるած խորտներով։ Խափում է 1-ին, 2-րդին, 3-ին, ամբողջ բազմության հետեւաբար հասարակական կարծիքի ստեղծում խափեության վրա հիմնված։ Ինչպես փորձառու ձկնորսը լավ գիտի թե որ ձկանը ինչ խայծով պիտի բռնի, սատանան էլ շատ լավ գիտի ամեն մեկին ինչպես պիտի խափի։ Այդ ինչպես է որ Աստծո պատկերի եւ նմանության վրա ստեղծված մարդը ասում է Աստված չկա։ Ով խափեց նրան, սատանան խափել է։ Եվ Աստված այդ պիսիներին պատասխանում է Սաղմոս 14:1, Սաղմոս 53:1։ Ան զգամը իր սրտի մեջ ասաց՝ Աստված չկա ապականվեցին։ Ուրեմն կա մի դասակարգ, ովքեր որ մերժում են Աստծո գույությունը։ ասում են, եթե չենք տեսնում, հետեւաբար չմիտի հավատակ Սատանայի իսկ դրդմամբ դարերի ընթացքում միչեւ մեր օրերը շնակվում են հեթանոսական կրապաշտությունը։ Մարտիկ միստիկական ստեղծված կերպարներ են հորինել պատկերներ, արցաններ եւ ապաշտում են եւ Աստված նրանց վրա ծիծաղում է։ Եսայի 40-րդ գլխում կարդում ենք հետեւյալ տողերը՝ 18-ից 20 համար։ Աստված հարցում է տալիս. Ոստի դուք աստուն ու մեք նմանածնում ու նրան ինչ նմանության հետ է գաղդատում։ Արվեստագետը կծուլ է կուրքը ու ոսկեի չզանիքա ոսկեով կփաթե եւ անոր արծաթե շղթաներ կշինե։ Այն աղքատն էլ որ չի կարող մեծածախ սնվերներ տալ, ամբուտ փայտ ներդրում, այսինքն չմշակված փայտը Իրեն وارպետ արեստավոր կփնտրե, որպիսի անշարժ կուրք շինե ու པ་շտե։ Ու ովը խապել այդ պիսիներին անշուշտ որ սատանան։ Սա քո Աստվածը տե, այս կուրքը դիդ եւ པ་շտի։ Ուրեմն փայտի կեսով գուրք են սարկում եւ པ་շտում են։ Փայտի մյուս կեսը կրակի մեջ են դնում եւ դրա վրա ճաշը պատրաստում։ Միթե սատանայի խափեության արդյունքը չէ հարյուրավոր մեծ ու փոքր մարդահնար կրոնները որոնց գլխավոր ճարտարապետը սատանան է սատանայի ճարպի խափեության արդյունքում են ստեղծվել բոլոր աղանդները դրանք բոլորն էլ ունեն տխրահրճակ առաջնորդներ եւ սատանայի իսկ օկնությամբ խծկվել են քրիստոնյական ծածկոցի տակ։ Մի խոսքով սատանան հանճարեղ խափեփա է։ Եթե մարդիկ միմյանց մի խափում են, այսինքն այդ խափիությունը երկ կողմանի է, եւ նրանք ովքեր เปպո ֆիլմը նայել են, հերոսներից մեկը զիմզիմով ինչպես էր արտայտվում՝ դիպ խափումինք ու խափվումինք։ Այսիկա այդ խափեությունը երկկողմանի է, հապա Սատանան միակ կողմանի խափեփա մեկն է։ Խափելու նյութերի շարքը կարելի է անվերջ թվարկել, բայց մարդկային պատմության ամենամեծ խափեությունը հետևյալն է։, է Եվ հարյուրավոր սերունդներ են խափված, որ մեռնելուց հետո կյանք չկա։ Մարդկանց շրջանում եթե հարցախուիզանեք survey, մահից հետո ի՞նչ նրանց պատասխանը կլնի՝ ոչինչ։ Դեռ ավելին կարող են ծաղրել, ասելով որ աչք չունես դուք։ Մարդուն մեռածին դրեցին դագաղի մեջ։ Այդ դագաղը իջեցրին խորը փորված գերեզմանի մեջ։ Վրան լեցրեցին այդ հողը Եվ փაკեցին եւ սև սկեմ հակածը եկավ ու օրտнець եւ կնքեց զ գերեզմանս իմիշտ եղյունացավ վերջացավ եւ տայներ անց եթե այդ դագաղը բացվի այնտեղ նեղած ոսկորներ նեղ եւ փոշի եւ հող կգտնեն ուրիշ ոչինչ ահա տեսնում եք մարտը մանում է եւ վերջ իսկ մեռելների հարցան վերաբերյալ մարդիկ ինչ կարծիք ունեն անգամ երբ որ այդ մասին խոսում ենք ասում են դուք քելագար եք դուք մտավոր շեղումներ ունեք ինչպես թե մարդու մեռնելուց հետո ինչ հավիտենական կյանք գամի գերեզման որ միջևորըս դատարկ է թափուր է Եվ չհավատացողների համար այն, որպես փաստ է եւ նրանց դատապարտության համար պիտի ծառայի, դա Տեր Հիսուս Քրիստոսի գերեզմանն է։ Մնացած բոլոր գերեզմանները ապականությամբ լեցվեցին, սակայն այս մեկ գերեզմանը <th>թափուր եւ դատարկ է։ Այստեղ չէ նա հարություն է առել ականատեսների դավանությունը հրեշտակները այդպես ավետեցին եկեք կարդանք Ղուկասու ավետանից 24-րդ գլուխ առաջի 12 համարները 17 օրը, այսինքն՝ կիրակի օրը, տիրոչ օրը արտուն շատ կանող քիները գերեզման գնացին եւ տարան այն խունկերը, որոնք պատրաստել էին եւ ուրիշ գնାଇկել նրանց հետ։ Ու քարը գերեզմանից մեկ դի գլորված գտան, ներս մտնելով դեր Հիսուսի մարմինը չգտան։ Ե็บ դեր նրանք այս բանի համար տարակուսանքի մեջ էին, ահա երկու մարդիկ լուսափայլ հանդերձնելով հասան նրանց։ Երբ վախով լեցված Երուստին դեպի Գետինը ծրեցին, այդ մարդիկսեցին անոնց։ Ինչու՞ amar ողջը մերելների մեջ եք փնտրում այստեղ չէ նա հապահարություն առավ մտկերնից բերեք թե ինչ ասավ ծեսի եւ դեր գալիլեայի մեջ էր որ թին մարդո պետք է որ մեղավոր մարդկան ձերքը մատնվի խաչի ելի եւ երրորդ օրը հալություն առնե մտկերնին բերին նրա խոսքերը ու գերեզմանից դառնալով Այս բոլորը պատմեցին 11-ին եւ ուրիշների։ Այս կանայք էին Մարիամ Մագդարենացին, ու Հովաննան եւ Հակոբոսի մայրը Մարիամ եւ անոնց հետ ուրիշալ, որոնք այս բաները առաքյալներին պատմեցին։ Բայց անոնց աrcիվ ծնորական խոսքեր երևցան սվածը ու չէին հավատարանոնց։ Բայց Պետրոս ելավ վազեց դեպի գերեզման, Ուծըրելով նա ցավ ու տեսավ միայն կտավները կգենային ու գնաց իր մտքի մեջ զարմանալով այս եղացի վրա։ Անքան առաքյալները տարակուսեցին արդյոք հարություն է առել։ Աստված այս դեպքից 1000 տարի առաջ արդեն մարգարական գրություներ տվել, որ հավատք ամրաստնող հաստատուն դարձնող միգրություն է Սաղմոս 16:10 Վասնսի իմ անձըս գերեզմանի մեջ պիտի չթողես եւ քո սուրբիտել ապականություն տեսնել պիտի չտաս ապականություն չի տեսնելու այդ մարմինը այլեր པ་սա չի նխելու գրողը Դավիթը արդյոք իր մասին է գրում Թուլտանք որ Պետրոս Արաքյալը պատասխանի այս հարցումին գործ քարաքելոց երկրորդ գլուխ 27-ից 34 համարները Պենտեකොստեորներ եւ Պետրոս Սարաքյալը մեծ բազմության արչե վ այդ մասին խոսեց Ո Wassen Sie manzes gerezmani mec piti ch toghes եւ քս սուրբիդել ապականություն տեսնել պիտի չտաս Գենաց ճամփաները ինձ ճանցցուցիր, քու երեսիտ ուրախությունով զիս պիտի լեցնես։ Եւ դիմում եմ։ Մարդիկ եղբայրներ, արժան է համառ�ակսել ձեզ Դավիթ նահապետի համար, որ մեռավ եւ թաղվեց, եւ եր նրա գերեզմանը միչեւ այսօր մեր մեջ է արդ որովհետև նա մարգար էր եւ գիտեր թե աստված հաստատ երթուมารավ իրեն թե այս երկամունքների պատուղից մամնի կողման է քրիստոսը պիտի հարուցանէ եւ իր աթորը պիտի նստէ ինք կանխագիտությամբ խոսեց քրիստոսի հարութիան համար եւ թե անոր անձը գերեզմանի մեջ պիտի չթողնվի եւ անոր մարմինը ապականություն պիտի չտեսնի Աստված այս Հիսուսը հարցանեց, որուն մենք ամենքս վկա ենք ուստի Աստծո ձեռքով բարձանալով եւ Սուրբ Հոգու խոստումը հորմեն առնելով տարածեց, ասիկա որ դուք հիմա կտեսնեք եւ կը լսեք։ ヴァսենսի Դավիթ երկինք չէլավ, բայց ինքը կսէ. Տերը իմ Տիրոջըս ասավ. Նստե իմ աչքողմըս, միչև քու ճշտամիներդ ոդքերյութ պատվանդան անեմ։ Ուրեմն Դավիթը ըկայաց որ իմ անձս ապականություն պիտի չտեսնի, բայց գրված խոսքերը Քրիստոսին էին վերաբերում, որովհետև Դավթի գերեզմանը կար անժամանակ եւ առաքյալները ըկայացին, որ ապականություն տեսավ։ Մենք ամենքս նրա հարության վկաններն ենք։ Պետրոս այսպես խոսեց եւ Մնացած բոլոր առաքյալները բացառությամբ Հուդայի, որ գնաց այնտեղ, որտեղ որ պատկանում էր, աշակերտները 70-ը բոլորն էլ Քրիստոսի հարությունը ողկեցին։ 500 հոգի ականատեսը եղան Տերիսուսի համբարձմանը եւ ննակել ողկեցին իրենց կյանքերի մեջ։ Գործ քառակելոս 17-րդ գլուխ եւ 18 համարում գրված է որ Պողոս Արաքյալը վիճաբանության մեջ էր գտնվում էպիկուրյան եւ ստոիկյան փիլիսոփաների հետ։ Սրանք փիլիսոփայություն են խոսում, իսկ Պողոս Արաքյալը Հիսուսի հարություններ վկայում։ Էլ ուրիշ ինչ պիտի վկայենք։ Խաչալ եւ հարություն Հիսուս Քրիստոսը։ Ահա Ավետանի գլխավոր նյութը Գործք առաքելոց 4-րդ գլուխ 33-ի համարուն կարդում ենք։ Առաքյալները մեծ զորությունով վկայեին Տերիսուսի հարությանը։ Գնաց ամենքի վրա մեծ շնորհք կար։ Եթե հարություն տեղի չունեցել, ինչու՞ հামার պիտի վկայեին։ Եթե այդպիսի բան չկար, նախ եւ առաջ իրենք ինենց պիտի խափեին։ Բայց մի բառ մտածեցեք այս բոլոր առաքյալները իրենց կյանքը Քրիստոսի անվան համար դրեցին որտեղ իրենք Հիսուսի հարության վկաներն էին եւ այն 40 օրը որտեղ Հիսուս իշ մահվանից հետո հարություն առնելով հայտնվեց իր աշակերտների մեջ տարբեր տեղերում հաստատուն վկայությունն էին այն բանի, որ Քրիստոս մերելներից հարություներ առել։ Տեր դե Իսուս բազմիցս խոսեց իր խաչելության եւ հարության վրայով՝ նամանավանդ անկամ հարություն բառը չգործածելով, բնությունից մի օրինակ վերելով։ Կարդանք Հովանու Ավետարան 12-րդ գլուխ 23 համարից սկսած, երկրորդ մասը եւ ապա 24 համարը պիտի կարդանք։ Ժամանակը հասավ, որ փարаվորվի 4-ին մարտո. ճշմարի ճշմայտ կսեմ ձեզի։ Եթե ծորենի հատը հողի մեջ ընկնելով չմեռնի, ինքը մենակ կմնա։ Բայց եթե մեռնի, շատ արցյուն կը բերի։ Հարության օրինակը Տեր Հիսուս սովորեցնում է ծորենի օրինակով։ Լսած կը կնենք անշուշտ նanak ովքեր որ հոգևոր դաշտը գրավել են եւ մշտապես աշխատում են որպիսի իրենց ցայները մշակեն անգամ օպերայի երկիշտների ցայնի մակարդակին հասն, հասնելու համար նրանք այս տողերը ոչ թե կարդում են երկելով են ասում իսկ բացատրություն բացատրություն գույություն ունի որովհետեւ իրենք էլ չգիտեն Սակայն բացայտորեն Տերիսուս սովորեցնում է որ ծորենի հատը նախ հողի մեջ պիտի ընկնի պիտի մեռնի եւ ապա հարություն պիտի առնի, այսինքն պիտի աճի դուրս գա։ Ոչ թե ծորենի կեղևն է, որ հարություն է առնում, այն մնում է հողի մեջ։ Սակայն կյանքը նրա մեջ է, այնտեղից աճում է եւ սա հարության խորտն է։ Այդ նույն կերպով նաև մարդկանց համար է մռելների հարությունը ներկայացվում։ Ոչ թե այս մարմինն է, որ հարություն պիտի առնի, մարմինը մնում է գերեզմանի մեջ, ապականում է եւ վերջ հողի է դառնում, հողեր, հողին պիտի դառնաս։ Սակայն ի՞նչ որ է որ հարությունի առնում մեր մարմինի մեջ եղած Անտեսանելի մեր անձը եւ հոգին դրաမှာ Աստուք խոսքը մեր մարմինը նմանեցնում է վրանի մեր մարմինը նմանեցնում է հանդերցի լավ հասկանալու amaç այս մարմինը իբրև թե վերարկու մեր վրա հագկելենք ու հանում ենք կորինթոսի Եկեգեցին Պողոս Առաքյալին շատ տրտմություններ պատճառում, որովհետև այնտեղ ծորեն եւ ворոմ ճշմայտ հավատ, հավատացյալներ եւ կեղծ հավատացյալի անուն ունեցողներ իրար խառնվել էին եւ չէին հավատում մերելների հարության վրայով։ Կարդում ենք Առաքելից 15-րդ գլուխ 35-ից 38 համարները։ Բայց պիտի մեկըս է։ Ինչպե՞ս մերելները հարություն կառնեն կամ ի՞նչ մարմնով կգան։ Պատասխան՝ անմիտ։ Այն որ դու կսերմանես, եթե չմեռնի, չի կենթանանա։ Այն որ սերմանում ես, ոչ թե այն մարմինը, որ պիտի բուսնի կսերմանես, հապա մերք հատը ծորենի վրա կամ ուրիշ սերմի։ Եվ ոստված անոր մարմինը տա ինչպես զուզէ եւ ամեն ծերմին իր հատուկ մարմինը։ Ապա առաքյալը խոսում է որ կենթանիներին աստված յուրատուկ մարմինը տเวล, ձկերին մարմին, թրջուններին մարմին, մարմին, ամեն մեկին իր միջավայրի համեմատ։ Ապա կարդում ենք 42-ը։ Այսպես էլ մերելների հարությունը Մարմինը ապականությունով կսերմանվի, մեղքը մեջտեղը բնակվում եւ առանց ապականության հարություն կառնի։ Անարգությունով կսերմանվի, փարքով հարություն կառնի։ Տկարությունով կսերմանվի, զորությունով հարություն կառնի։ Որտեւ այս մարմինը մահկանացու է, մեռնող է, ծերացող է, հիվանդությամբ լեցուն է, գնում է գերեզման, բայց այս Մեր նոց մարմինը չի որ հարությունի առնում, այլ նա մեջ եղող անձը եւ հոգին։ Կսերմանվի շնչավոր մարմին եւ հարություն կառնի հոգեվոր մարմին, որ է փառավորյալ մարմինը։ Շնչավոր մարմին կա, հոգեվոր մարմինն էլ կա։ Եվ այսպես գրված է. առաջին մարդը Ադամ կենթանի շունչ եց եղավ, վերջին ադ, Ադամը կենթանարար հոգի։ Բայց ոչ թե առաջ հոգևորը, հապա շնչավորը եւ յետքը հոգևորը։ Առաջին մարթը եկից էր հողերեն։ Բայց երկրորդ մարթը տեր է երկնկից։ Ինչպես էր հողերենը, նույնպես էլ հողերենները եւ ինչպես երկնավորը, նույնպեսալ երկնավորները։ Եվ ինչպես հողերենի կերպարանքը հակելենք, երկնավորի կերպարանքն էլ պիտի հակնենք։ Սրանից པարզ բացատրություն հրաշալի ձևով բացատրված է։ Այսքանից հետո Պողոս Արաքյալը մեկալ հարցում է տալիս կորնթացիներին։ Նույն 15-րդ գլխի 12-ից 14 համարները։ Ուրեմն, եթե Քրիստոսը քարոզվի, որ մեռելների հարություն առած է, ինչպես զեզանից մի քանիստեր ասում են, մեռելների հարություն չկա։ Եթե մեռելների հարություն չկա, Ուրեմն Քրիստոսը հարություն առած չէ, եւ եթե Քրիստոսը հարություն առած չէ, ուրեմն մեր քարոզությունը պարապ է եւ ձեր հավատքն էլ պարապ է, բայց սա փաստ է, իրողություն է, ճշմարտություն է, Քրիստոս մերելներից հարություն է առած, փարք իր մեծ անվանը եւ հավիցանս հավիտենից կենթանիը։ Ինչ է տեղի ուննում մարդու հետ մահից հետո՝ այն քննելու համար նախ պիտի քննենք մարդու կազմվածքը եւ այդ կազմվածքը այնիշքոր ձեզ ներկայացնում ենք միայն ու միայն սուբ գրքի մեջ է գրված աշխարհի գիտությունը չի տալիս պատասխանը բայց աստվածաշունչը տալիս է ուրեմն մարդու կազմվածքը սպիրիտ հոգի որ հունարենով պնեոմա է ants կամ գործածվում է նաև շունչ անգլենով soul եւ հունարենով psxy եւ մարմին body եւ հունարենով սոմա կարող եք դուք ինքներդ կննել մի քանի համարներ ձեզ հիմա կնշեմ գրեք եւ կարդացեք առաջի տեսագոնիկեցիս 5-րդ գլուխ 23 համար եբրայց 4-րդ գլուխ 12 համար եւ հոբի գրությունից 34-րդ գլուխ եւ 14 համար։ Մարմինը իշնում է գերեզման եւ այնտեղ ապականում է, նախում է մեղքը այդ մարմնի մեջը։ Սակայն հոգին եւ անձը դուրս են գալիս այն հավիտենական է բիտի հավիցյանս հավիտենից մնա այսպիսի մի օրինակ քննենք ջուտակը հարը իսկ ջուտակը գործածում է սակայն տերից տեղ տեղափխում է այն պատյանի մեջ ֆուտլյարի մեջ ինչպես կուզեք հասկացեք արժեքավորը այդ պատյանը չէ արժեքավորը պատյանի մեջ եղած ջուտակն է Պատյանը իրենից ոչինչ ոչ չներկայացնում։ են Սակայն արժեք ներկայացնում է իր միջի ջույթակը։ Մարմինը իրենից արժեք չին ներկայացնում, այս մարմինը մահկանացու է։ Արժեքը ներկայացնում է այս մարմնի մեջ բնակող մարդու հոգին եւ անձը։ mm -hmm. Եկեք մի օրինակի վրա այն քննենք։ Տեր Հիսուս պատմեց այս Իրական պատմությունը Ղուկաս 16-րդ գլուխ Շատերը դիտեք ախքատ Ղազարոսի եւ մեծատան պատմությունն է սա ամեն մեկ ինչպես իրենց կյանքը ապրեցին որից հետո ժամանակ եկավ եւ մահացան Ուրեմն Ղուկաս 16-րդ գլուխ 22-ից 26 համարները ախքատը մերավ եւ հեշտակները Աբրամի โกքը տարան նրան Հարուստն ել մերավ ու թաղվեց եւ դժող կ տանջանքի մեջ էս։ Իր աշկերը վերցրեց հերրուիս տեսնելով Աբրամը եւ Ղազարոսը նրա գոքը հանդից նստած։ Աինատեն աղաղակեց եւ ասաց. Հայր Աբրամ, ողորմեինս եւ ղրկե Ղազարոսը, որպիսի մատի ծայրը ջուրը թաթքե եւ Զովասնե իմ เลզուս վասնսի ぼցի մեջ տանջվումեմ։ Իրական պատմություն է սա։ Աբราม ասավ. Որքեակ միտքդ բեր, որ դու քո կյանքիդ մեջ, քո բարիկներդ առաջ, նույնպես էլ Ղազարոս ճարիկները։ Հիմա նա կմխիթարվի, եւ դու կտանջվես։ Այս ա, ամեն բաների ցած մեր ու ձեր մեջտեղ մեջ մեծ անդունդ կա, հաստատված, որպիսի Ձες անցնիլ ու զողներ չկրնան, ոչอัล ատկե մեզ գալ ու զողներ, այսինքն անկարելություն է, որ մարդու կարքավիճակը ماہից հետո փոխվի։ Ղազարոսը հարություն առավ հավիտենական կյանքի համար։ Այդ մեծահարուստ մարդը, որին ուզածով ապրեց այս կյանքը, մեծալից կյանքով ընթացավ, ماہից հետո գնաց դժոխք, որտեղ անջանկ կար եւ այդ տանջանքը հավիտենական է ինչու գնաց այնտեղ որովհետեւ ան հավատությամբ ապրեց այս կյանքը ահ այստեղ է սատանայի մեծագույն խաբեությունը որ մերելների հարություն չկա որ գերեզմանում մարտը դրվում է այնտեղ եւ ոչինչ չանանում է աստծո խոսքը ճշմարտության միակ աղբյուրն է եւ այս խափեությունը բացահայտում է։ Կարդանք Հովանու 5-րդ գլուխ 28-29 համարները։ Տենեսուս դե է խոսում. «Մի զարմացեք, որտեւ ժամանակ պիտի գա, երբ բոլոր գերեզմանի մեջեողները նրա ցայնը պիտի լսեն ու դուրս պիտի գան» նրանք որ բարի գործեր են կյանքի հարության համար եւ նրանք որ չար գործեր են դատապարտության հարության համար ուրեմն բոլորը պիտի հարություն առնեն բայց ըստ գրության դուրս է գալիս որ մեկը եթե բարի գործեր է արել դրա համար պիտի հավիտենական կյանք ստանա եւ մեկը որ բարի գործեր չի արել չարն է արել դրա համար է դատապարտվում բնագրի թարգմանության ճիշտ ընկալումը հետեւյալն է, է նրանք որ բարին ընդունել են ով է բարին աստված է բարին մեկի զա զատ բարի չկա որի աստված կյանքի հարության համար պիտի ելեն եւ հավիտենական կյանք ունենան եւ նրանք որ չարը գործել են այսինքն չարին են ընդունել ով է չարը սատանան է ուղակի կամ ան ուղակի ճեվով նրանք դատապարտության հարության համար Որնա մերելների հարության այդ կապված սատանայի ստով հագեցված եւս մի քանի գաղափարներ որ մահացածի հոգին 40 օր երկի վրա շրջում է իր հարազատների մոտ մանավանդ այդ օրերի նաստանն է գտնվում տան տարբեր սենյակներում սատանայի ստության այս կուտը Արាស់ պելականներն են շորթին փոխանցում, իբև թե նրանց մխիթարում են։ Ծիծաղել է։ Եվ այդ սուտը նրանք արթարացնում են, ասելով որ ինչպես Հիսուս 40 օր Եկի վրա քայլեց, այնպես էլ մեռածների հոգիները 40 օր Եկի վրա շրջում են։ Խափեություն խափեությած Տերիսուսի Եկիի վրա իր հարությունից հետո հայտնվելը բացարիգ yezaki մի իրադարձություն էր եւ նա pharavorial մարմնով հայտնվեց 40 օրերի մեջ իր առաքյալներին զորացրեց եւ նաեւ իր կրած pharavorial մարմնի կարողությունները նրանք տեսան գրեցին որ միչև մեր օրերս հասավ եւ մենք էլ գաղափար ունենք թե ինչպիսին է փառավորյալ մարմինը այնպես են մարդ կան ծխապել որ մեկ էի մեհացած ցոր համար ասած ախր չեք պատկերացնի ո՞նց եմ նրան զգում իմ տանս տարբեր անկյուններում այս սենյակում մյուս սենյակում երբ բացայտեցի այդ ստի աղբյուրը բավականին վշտացավ բայց ավելի լավ է ցավ պատճարող ճշմարտությունը որ թերևս այդ ուղությամ պիտի մտածի եւ ጢրոջ եթե խնդրի աստված այդ ճշմարտությունը նրա կբացի քան թե հանգստացնող սուտը որ որպես փափուկ բարձ է դրվում մարդու գլխի տակ եւ այդպես սդությամ գալիս է սդությամ գնում է Սատանային եւս մեկ գաղափար, որ հանրությանը տրամադրված է։ Եվ մարդիկ ահագին հույսեր են կապում սրա հետ, հետեւյալն է, է։ Մերացի հոգու փրկության համար աղոթում են եւ նա փրկվում է։ Որ Աստված նրան աչակող միան դասին դասի եւ հոգ չէ, որ այդ մահացածը Անհավատ մեքներ, Աստուանանան հայույումեր, բացայտ աթեիստեր։ Ուրեմն ի՞նչ է տեղ ունեմ։ Սուր գիրքը խեղաթուրում են։ Եբրայեցիներ գլուխ 27 համարում կարդում ենք։ Մարդուն սահմանված է մեկ անգամ մեռնել, որից հետո դատաստան։ Սելի հայորդի առանց Հիսուսի էս քո կյանքի ճանակում։ Դատաստանի պիտի ընթարկվես։ Մենք այս ճշմարտությունը քես հայտնում ենք։ Որոշումը դու պիտի կայացնես։ Եվ այդ որոշումը 1 քայլ է Հիսուսին կյանքի մեջ հravիրել, հավատալ որ նա Աստվածը մարմնով հայտնված, որ քո իսկ մեղքերի համար խաչԵլավ։ Եվ քեզ արդարացնելու համար հարություն առավ եւ հավիտյան կենթանի է։ Եթե քո մեղքերդ նրան խոստովանես, Հավատարիմ եւ արթարենա, քո մեղքերիդ ողորմություն եւ խավություն պիտի տա իր ադյան արժանիքով։ Հռոմացի 10-րդ գլուխ 9-ից 11 համարներում կարդում ենք։ Ովսնզի, եթե քո べるնովդ Հիսուսին Տեր խոստովանես եւ սրտիտ մեջ հավատաս, թե Աստված զանիքամ մերրելների ցարուցանեց, պիտի փրկվես։ Այսինքն այդ հավատքը սրտով պիտի լինի ոչ թե մտկով եւ շրթունքերովըտել դավանի։ Վասնզի սրտով կհավատա մեկը արթանալու համար եւ բերանով կխոստովանի փրկվելու համար։ Քանզի գիրքը ասում է՝ ամեն ով որ նրան հավատա, պիտի ճամաճի։ Որտեվ ճշմարտությունը պիտի գտնի եւ այդ ճշմարտությունը նրան պիտի փրկի։ Սելի հյուրթի անկեղծությամբ Հաստատական որոշումով ጢրոջը կյանքից մեջ հราวիրի եւ Տերը քեզ պիտի շնորհի սուրփոքին եւ դու հավիտենական կյանքի ժառանգորդ պիտի դառնաս։ Սաղմոս 6-ի 5-ում կարդում ենք. Ո՞սն զի մահվան մեջ քեզ հաշտակել չկա։ Գերեզմանի մեջ ո՞վ Տեր քեզ շնորհակալություն չենք հայտնելու ուրեմն այս կյանքի մեջ է որոշվում ամեն բան սերներ հետեւյալ երկու համարները մեկ անգամ եւս մերկացնում են մերածին աղոտքով երկինք ու հարգելու այդ հերձվացող ու կործանարար խափեությունը արտնացի ով հայ ժողովուրդ ճշմարտությունը ստից զանազանի Կարդում ենք Սաղմոս 115 17-18 համարները։ Մերելները ծիրոջը չեն ορտնում, ոչ որ էլ նրանք, որոնք գերեզման են իջնում, բայց մենք Տերը պիտի ορտնենք, ասké հետո միչև հավիցյան հալելույա։ Մերացները չեն կարող ορտնել, նրանք այլևս դիտակի չեն, իրենց մարմիններից դուրս եկան։ Ուրեմն, այս կյանքի մեջ է վորոշվում ամեն բան։ Աշխարից դուրս գալուց հետո, եթե մեկը առանց Տեր Հիսուսի այս աշխարից գնում, սարսափելի սпасում դատաստանի եւ կրակի բարկություն, որ հակառակորդներին պիտի լափի եւ դա ծծումով այրված կրակի լիճն է, որտեղ այդ կրակը բորբոքում է մշտապես հավիցյանս, հավիտենից։ Ուրեմն շատ པարզ է Աստծո խոսքը։ Եվ մենք Երբեք չենք փորձել ու չենք էլ փորձելու ձեզ հաճոացնելու համար ձեր ականջին հաճելի հնչող խոսքեր, գաղափարներ բերել։ Ճշմարտությունը եւ միմիայն ճշմարտությունը։ Եվ այն, այն ինչ որ խոսում ենք, ամբողջությամբ հաստատված է Աստծո խոսքի վրա։ Տերիսուս մերելներից հարություն է առել։ Հավիտյանս հավիտենից կենթանի է նահ հախտեց մահվանը եւ գերեզմանին կորնթացիներին գրած նամակում փողոսը առաքյալ այդպես է ներկայանում կորնթացիներին գրած առաջին նամակի 15-րդ գլուխ 55-57 համարները ուրեով մահ քո հայտոցսդ ուրեով գերեզման քո հաղտությունդ Մավան հայտոցը մեղքն է ու մեղքի ուժը օրենքը բայց գոհություն աստծո որ մեզ հաղթություն կտա մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով Տեր Հիսուսին հավատալով եւ նրան Տեր ու փրկիչ ընդունելով մենք ստացանք հավիտենական կյանք Տեր Հիսուս գնացել էր Իս բարեկամի տունը Մարթայի եւ Մարիամի եղբայրը Ղազարոսը մահացել էր։ Եւ այնտեղ հետեւյալ խոսք ասած Հովանու 11-րդ գլուխ 25 համար. Ես եմ հարությունը եւ կյանքը, ով որ ինձ հավատա, թե եւ մեռնի, պիտի ապրի։ ով որ ինձ հավատա, Իր մարմինը դր, դրվի գերեզման, ինքը հավիտենական կյանք ունի։ Տեր Հիսուս տվեց այս խոստումը, հավիտենական խոստում, մի խոստում, որ 100%-ով պիտի իրականանա։ Եվ հարություն տվողը Սուրբ ոգին է։ Սուրբ ոգին մենք ստանում ենք հավատքի միջոցով։ Եթե որ լսում ենք ճշմարտության խոսքը, մեր փրկության ավետարանը, որին հավատալով խոստացալ Սուրբ ոգու կնիկով, գանկվում ենք, որ մեր ժառանգորդ լինելու գլավականն է։ Հարության գործի մեջ Սուրբ ոգին բացարիգ դերակատարություն ունի։ Եկեք հիմա էլ կարդանք Հռոմեացիներին գրած նամակից 6-րդ գլուխ 3-ից 5 համարները։ Չգիտեք թե մենք որ Հիսուս Քրիստոսով մկրտվեցանք նրա մահվանը մկրտվեցանք մկրտվել նշանակում է մերնել հարություն առնել անոր այդ թաղվեցանք մկրտությունով մահվան համար որպիսիինչպես քրիստոս հոր փարքով հարություն առավ մերելներից այնպես մենք էլ կյանքի նորոգության մեջ պատտենք այսինքն որպես հարությալ worthiner լինենք մենք մահվանից կյանքի անցանք քրիստոսի հարության միջոցով Հավատացինք այդ ճշմարտությանը եւ Տերը իր խոստումի համաձայն մեզել հարություն տվեց հավիտենական կյանքի համար։ Այս հանգամանքը ուղիղ համատական կապի մեջ է հետեւյալի հետ՝ Հռոմացի 8-րդ գլուխ եւ 11 համար։ Իսեթե Հիսուսը մերրելներից հարուսանողի հոգին ձեր մեջ բնակված է, Ուրեմն նա որ Քրիստոսը մերրներից հարուցանեց, պիտի կենթանացնի ձեր մահկանացու մարմիններնալ իր հոգեով, որ ձեր մեջ կբնակի։ Եթե Հիսուսին մերրներից հարուցանողի հոգին ձեր մեջ բնակված է, քննիքու անզդ բնակված է, ինչպես պիտի բնակվի, հավatքով պիտի ընդունես սուր հոգու քո մեջը դղալ։ Միլիոնավորներ անցյալին եւ շատերել ներկայիս ծիրոճմով ննջում են։ Վերստին ծնունդ ունեցող հավատացյալներ, նրանք ովքեր որ հավատքով Սուրբ ոգին ստացել են, ինչ են նրանց այդ տեղ ուննում, նրանք գնում են դրագտ աստծո ներկայության մեջ։ Անշուշտ մարդկային խոսքերով, եթե սկսենք նկարագրել, շատ անշուկ մի բան պիտի տեղ ունենա։ Որովհետեւ Նրանք աներևակայելի կյանքի մեջ են ներկայիս, իրական կյանքի մեջ են։ Եվ ի՞նչ հոգեբարար մխիթարություն են ապրում ննջողի հարազատները։ Նրանք ովքեր որ հավատում են մեռելների հարությանը, թեև այո, իրենց սիրեցյալին կորցրեցին, ցավ կա, վիշտ կա։ Եվ առլիներ նրանք միշտ հիշում են որտեվ իրենց սիրեցյալը իրենց կողքը չէ բայց սուրբոգիով նրանց մեջ ինչ-որսի մխիթարություն է գալիս որ այս բաժանումը ժամանակավոր է որ մի օր միանալ կհավիտենականության մեջ եւ դա հրաշալի է առաջի կոնտացից 6-րդ գլուխ եւ 14 համարուն քարտում կա, ենք Աստված, որ Տեր Հիսուսին հարուցանեց, մեզել պիտի հարուցանի իր զորությամբ անկասկած, եւ այս ցործընթացը անկասելի է, անպայմանորեն պիտի տեղի ունենա։ Եվ եթե հաշվի առնենք հետեւյալ հանգամանքը, որ Աստծո գործերը աշխարի սկզբից առաջ արդեն վերջացած էին, հավատքով մենք արդեն հարություն ենք առել։ Դերևս այս խոսքը Ոմած ականջներին կարող են խորթ թվալ, բայց Աստծո խոսքն է վկայում դա։ Կարդում ենք Կողոսացիներին գրած նամակում երկրորդ գլուխ 712 համար։ Հիսուսի հետ հարություն առանք։ Ի՞նչ ասում պիտի առնենք։ Արդեն առանք, անցյալ կատարյալ past perfect դերի ունեցել։ Աստծո զորությանը հավատալով։ Իսկ գործնականորեն դա տեսական մասն է։ Իսկ գործնականորեն տարացիորեն հարություն կառնենք, երբ որ Տեր յուննա այն ամենապապագելի անսքանչելի պահը, մեր փայփայած երջանիկ հույսը հապշտակությունը, երբ որ Քրիստոսով ննջածները առաջ հարություն կառնեն։ Верջը մենք էլ որ ոչ մնացած ենք, մեկ ակնթարթի մեջ կփոխվենք եւ ጢրոջ արքեվկենենք եւ հավիտյան ጢրոջ հետ պիտի լինենք։ Աստված ամեն մարդու մարտա հราวերը ուղում, ասելով. «Խնդեցեք ձեր անձերը, թե հավատքի մեջ եք։ Հավատքի մեջ գնելու համար ինչes կարող ասել, որ ես հավատում եմ» Ասո գույությանը ես հավատում եմ որ Հիսուս առնուծ մեկը 2000 տարի առաջ եկավ եւ շատ հրաշքներ արավ, հրաշալի իմանդավորություններ, ինչպես իմաստուն խոսքեր խոսեց եւ մերելներին հարություն տվեց, այո, շատ բաներ արավ։ Բժշկեց հիվանդներին, ぼրոդներին բժշկեց։ Եվ գրված է որ հարություն առավ։ Ազնապես Հիսուս քո կյանքի մեջ կա թե ոչ։ Այ իրական հավatք սա է։ Սուր փոկու ձերքով ելված հավatքն է, որ համարվում է իրական հավatք։ Սրտի հավatք, ճշմարիտ հավatք, փրկարար հավatք։ Ուրեմն մտածի սերտիս, եթե հավatքի մեջ ես, այս ասած, չափանիշներ ապահովում ես, ορտնված ես։ Այդ դեպքում ալևս չենք ասում, եթե ասում ենք, քանի որ Հիսուսին մերրներից հարուսանողի հոգին, այսինքն Սուրբ ոգին մեր մեջ բնակված է, ուրեմն այն հոգին, Սուրբ ոգին, որ Քրիստոսին մերրներից հարուսանեց, մեզ էլ հարություն առնել պիտի տա եւ մեզ պիտի կենթանացնի մեր մահկանացու մարմինները իր հոգեով, որ մեր մեջ բնակված է։ Երբ որ կործնենք այս մահկանացու ծերացող հոգնած մարմինը, անժամանակ Քրիստոս իր խոստumi համաձայն մեզ փառավորյալ մարմին պիտի տա, այնպիսին ինչպիսին ներկայիս ինքը ունի եւ հավիտյան այդ մարմնի մեջ պիտի բնակվենք։ Այո, սիրելներ, կ հավիտենական կյանք եւ դա սատանայի մեծագույն խաբեություններ, որ ասում է գերեզմանի մեջ ամեն բան վերջանում է։ Մարդը ոչնչանում եւ գնում է ով մարտարած։ դու անմահ ոգի ես, քո մեջ անմահ ոգի եւ անձ է բնակվում, որ հավիտյան պիտի մնա։ Եվ հարցերի հարցը հետեւյալն է. որտեղ պիտի անցկացնես քո հավիտենականությունը։ Եթե Քրիստոսով ես կյանքի ընթացքը դասավորել, հավիտենական կյանքի ներկայության մեջ անվախ չան դարեր։ Առանց Հիսուսի ծծումով արված գրագիլիջը սпасում է այդ писիներին։ Ցավալի է, ցավալի է։ Չենք ուզի, ո՞րն է մեք այնտեղ գնա։ Կուզենք, ինչպես Աստուծո խոսնե ասում, եւ Աստված այդպես է փափագում, որ բոլորը ապաշխարեն եւ հավիտենական կյանք ունենան։ Եվ քանի որ այդպես է, այսօրվա նյութը եկեք ավարտենք կողոսացիներին գրած նամակից երրորդ գլուխ առաջի 3 համարները։ Արդ, եթե Քրիստոսի հետ հարություն առանք, ուրեմն վերևի բաները փնտրենք, ուր Քրիստոս կնստի Աստուած կողմը, վերևի բաների վրա մտածենք, ոչ թե այս երկրի վրայիների, որ անցողիկ է, ժամանակավոր է, ապականյալ է։ Որեթե դուք մեռաք եւ ձեր կյանքը ապաված է աստծո մոտ Քրիստոսի հետ, եւ Քրիստոս մեր կյանքը հայտնվի, այն ժամանակ դուք ել նրա այդ փառքով պիտի հայտնվեք։ Օրտնյալ է Տեհիսուս, օրտնյալ են քո գործերդ, եւ փափագում ենք, որ շուտով գաս։ Տե դեռ օրդնի ձեզ բոլորից ելներ եւ իր խոսքը Տե Իսուս Քրիստոսի շնորհքը Հայաստոց սերը եւ Սուրբոգու հաղորդությունը աստծո շօրթիդ լինի ամեն Wir mahnen Pianali Halleluja Mess gutt sucht mich Gentanie Halleluja Wir sterben als Kraft zerbor Halleluja Art kommen der ihr gnabo Halleluja So... Bir gırat ayn tardakna Aleluya Mersi ruin have de gal Aleluya Vosar der yer kin kasni Aleluya Vor Jesus as ban hachi Aleluya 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 So